սակայն երկեցողություն, Guardian-ի բնորոշումն է բրիտանական լեգենդար The Swingle Singers վոկալ խմբին, որը Երևանյան հեռանկարներ փառատոնի հրավերով առաջին անգամ է Հայաստանում, եւ միայն մեկ բացառիկ համերգով հանդես կգա Արամ Խաչատրյան համերգասրահում. 50 տարվա պատմություն եւ 5 գրեմի, երկարվեստում նորարարության եւ վիրտուոզ կատարողական արվեստի համար։ Առ այսօր մասնագետները փորձում են հասկանալ, թե ինչպես է նրանց հաջողվում ու ձայնով մի ամբողջ ֆիլհարմոնիկ նվագախմբի հնչողություն ստանալ։ Իրենք նոր ոճի հորինողներ են, այսինքն ինստրումենտալ վոկալ երաժշտության, այդ երգեցողության հնչում է 7-8 ձայն երգիչների, բայց ամբողջ նվագախմբի հնչում։ 60-ականներին Փարիզում ձևավորված խմբի ֆրանսիական շրջանը կապվում է նաև հայազգի երաժշտական հսկաների, Ասնավուրի Միշել Լեգրանի հետ, որոնք ակտիվ աշխատում էին նրանց հետ։ Խմբին կայծակնային արագությամբ համաշխարհային ճանաչում բերեց Բախի փոխադրումը 8 ձայնի համար, և սկսվեց The Swingles-ի բրիտանական շրջանը։ Նրանց անվերապահ հիացմունքով ողջունեցին Էլլա Ֆիցջերալդը, Մենուհինը և այլ մեծեր։ Բարձրագույն այդ նշաձող ընտրեցին և ոչ մի վարկան չի չանդրանեց։ Դա է գաղտնիքը, որ այսքան տարի իրենք դիմանում են և հաղթաշովող գնում են դեպի առաջ։ Խմբի հայաստանյան համերգը Երևանյան հեռանկարներ փառատոնի տասնամյա ջանքերի և երկարատև բանակցությունների արդյունքն է։ Շատ դժվար է իրենց գալը Հայաստան, հեշտ չի եղել։ Համենատիպս մի 10 տարի մենք աշխատել ենք այս պրոյեկտի վրա։ The Swingles-ի ձայները հաճախ հնչում են նաև հոլիվուդյան հռչակավոր ֆիլմերում։ Արդեն կես տարից ավելի նրանք ընդլայնում են մարդկային ձայնի հնարավորությունների շրջանակը և հաղթահարում ցանկացած փորձություն, կատարում են Բախից մինչև Beatles։ Երևանում խումբը կներկայանա իր Lookback ծրագրով, որը հետահայաց երաժշտական պատմություն է The Swingles-ի ֆենոմենալ հաջողության ու վերելքի մասին։ Նունե Ալեքսանյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։